Այսօրվան խորհրդածությունս, ինչպես կրնանք կյանքը ուրախությամբ ապրիլ, որպեսի հաջելի թարնա, որովհետև ամեն օր ցախողությունները, ցախորդությունները գահամենան մեր շրջապատեն, մեր անցերում և մեր կյանքի ու մեջը։ Նայեցեք, մարդկա ժխտական վերապերում ունի, մարդկա դրական վերապերում ունի։ Մարդկա անուշ լեզու ունի, մարդկա գծուն այված ունի, մարդկա ժպտաթեմ գերբով գնայի, իր նայվածքով կկաշը գհրաբուրե մեկը, և մարդկա, որ խոժոր թեմքով ջարակայտ թարցած թեմքը խավարի գվերած է։ Եվ եթե երբեք թրագան է այդ պոլորը, վերապերումը, անուշ լեզուն, ժպտաթեմ նայվածքը, ջարակայտող թեմը, մարդումը համար ամենեն մեծ աղոտքը գլլա, օրհնությունը գլլա, քանցը գլլա։ Եվ ասիկա հրաշալի դարբերակ է, քրասենյակի մեջ այդպես կուզենք, դան մեջ այդպես կուզենք, մեր գողագիցները կուզենք այդպես լան, մեր զավակները, մեր բարեկամները, որովհետև իրավիճակը փոխելը մարդուն այնքան թյուրին չէ։ Այսօր որքան պետք ունենք մենք բոլորս լավ լուրիմը, ուրախության, հանգստություն դալու մեզի կամ բավարարություն դալու, որովհետև այսօր կլսենք աշխարհի մեջը որքան վերքեր կան, որքան ճակատամարտեր կան։ Ուրեմն պապակելի է այն անձերը, որոնք ուրախ տրամադրություն ունին, որտեղ մեր տրամադրությունը նաև կբարձրանա։ Ուրեմն ծառայությունը կամ աշխատանքը դիտենք վերոյշյալ իրավիճակեն մեկնած, որովհետև հաճախ մեր առօրյա նիստուկացի, եթե նայենք մեր քրասենյակի մեջ, մեր աշխատանքներում մեջը, մենք ընկալված ենք անփախցալի ըլլալու վիճակներին։ Երբեմն մենք անփախցալի ենք, երբեմն մեր շրջապատը երևույթները, ադոր համար դխրություն գուկա, ցավ գուկա։ Ուրեմն մեր միտքը, սկացումը, սիրտը, սկացական աշխարհը, ամբողջ ժխտական այդ հույզերու գլանումով շրջապատված կլա։ Ինչպես կրնանք փարադել մեր մեջ այդ ժխտական հույզերը։ Եվ փորթեթև սրդով, ուրախ ժպիտով, հոգիով կվերապերինք։ Եվ փորթեթով թեթև սրդով կաշխատինք, տարբեր կլա մեր աշխատանքը։ Ուրախությամբ կկատարենք, նժույգ ցիհի պես կլանք։ Եվ ամենեն փարդ խնդիրը անգամ կլուծենք։ Մեր մեջ են ոչը գերանա և միշտ մեր պատասխանը տրական ընդառաջումով կլա։ Ես զրագացություն։ Ապրինք կյանքը ուրախությամբ և հաճույքով։ Որքանալ անցրև է մեր չորս կոմը, մենք արև թառնանք և արևյան ոճով ճարակայտենք։